Ես միշտ եղել եմ եւ շարունակում եմ մնալ եւ կլինեմ այն համոզմանը, որ ինչ որ պետք է որ նկատի Հայաստանի քաղաքացին կնկատի։ Այստեղ մենք պետք է ավելի շատ նաեւ մեր անելիքների մասին խոսենք, իսկ ես գոնե իմ անելիքը տեսնում եմ Հայաստանի քաղաքացիների հետ շփումները հնարավորինս ուղիղ եւ չմիջնորդավորված ունենալը եւ պետք է ասեմ, որ ընդ որում դա երբեք չի ընդհատվել։ Ես եթե հետահայաց նայենք վերջին տարիներին, կտեսնենք, որ ամեն տարի կան պնդումներ, որ կառավարությունը եւ քաղաքական մեծամասնությունը պատրաստվում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Դա ինչի է դա կապված եղել այդ պնդումը, որովհետեւ Եվ ես եւ մեր մյուս գործընկերները շատ ակտիվ մարզային հանդիպումներ են ունենում, ուղիղ շփումներ են ունենում քաղաքացիների հետ, իսկ արդեն ծանոթ ձեռագիր է նա, որ եթե դու պաշտոնյան անմիջական մոտ տարածությունից քաղաքացի տեսնում ես, ուրեմն դա ուղիղ ապացույցն է նրան, որ կառավարությունը կամ քաղաքական մեծամասնությունը պատրաստվում է արտահերթ ընտրությունների։ Իսկ մենք ինչպես եւ նախկինում չենք պատրաստվում արտահերթ ընտրությունների, մենք զբաղված ենք մեր ամենօրյա աշխատանքով եւ քաղաքացիների հետ շփումը դրա շատ կարեւոր մասն է։ Իմիջիայլոց ես նաեւ ուզում եմ ասել, որ կառավարության մեր գործընկերները ներկա են, ես կառավարության նիստերում եմ ասում ու հորդորում եմ, խնդրում եմ, նաեւ պահանջում եմ եւ նաեւ հանձնարարում եմ, որ կառավարության անդամները ունենան նաեւ կաբինետից դուրս աշխատանքային հնարավորինս շատ օրեր եւ ես հիմա նաեւ փորձում եմ օրինակ ծառայել նման գործելակերպի, ինչ վերաբերում է հիբրիդային պատերազմներին, գիտեք ինչ, ես այդ ամեն ինչին վերաբերվում եմ հետեւյալ կերպ, մեր էներգիան սխալ ուղղությամբ եւ սխալ տեղ ուղղորդելու փորձ եմ ես դա որպես դիտարկում, ունենք մենք ասելիք, մենք ասելիքը պետք է ասենք ժողովրդին եւ ժողովուրդը էլ եմ ասում, ինչին պետք է ուշադիր լինի, ուշադիր կլինի։ Հիմա ասենք օրինակ հանրապետությունում 16 միլիոնի ծրագրով 2000 տուն է կառուցվում, 2000 տուն սահմանամերձ գյուղերում։ Դե ինչ հիբրիդային պատերազմ ուզում է լինի։ Չի կարա այդ հիբրիդային պատերազմը այդ տները վերացնի։ Հարյուրավոր մանկապարտեզներ են արդեն կառուցվել։ Հարյուրավոր դպրոցներ են կառուցվում։ Դե ճանապարհներն էլ, բայց հիբրիդները ճանապարհներից չեն օգտվում, դպրոցներից, մանկապարտեզներից չեն օգտվում։ Շնորհակալ եմ։